Իհարկե, հավատացեք, որ իմ համար որպես պաշտպանության նախարարի համար սա մեծ ողբերգություն է։ Եվ ողբերգություն է ոչ միայն պաշտպանության նախարարի համար, եւ ամբողջ ղեկավար կազմի նաեւ անմիջապես հրամանատարների համար։ Ողբերգություն է նաեւ կյանքը կորցրած ինձ առայողների զինակիցների համար։ Ես ևս մեկ անգամ իմ ցավակցություն եմ հայտնում և ընտանիքի անդամներին, բարեկամներին, հարազատներին, որ մենք և ներողություն եմ խնդրում, որ ուղղակի անհնարիներ ինչ-որ ձևով այդ պահին մեր կողմից ներազդելու, որպեսզի պրկվեն կյանքները։ Մեքենաների ավտոպարկը փոփոխվում է ըստ հնարավորությունների, մատակարարումների և ժամկետների, մենք առաջնահերթություն ունենում անձնակազմի տեղափոխումները մեր ապահովման ծառայությունների կողմից մեծ ուշադրության կենտրոնում են։ Ինչ է պատահել կոնկրետ նախաքննությունը, նախաքննության արդյունքներում պարզ կլինի։ Ծառայողական քննությունը իրականացվում է արդեն, ճիշտ եք ասում, 5-րդ, 6-րդ օրը, և ծառայողական քննության արդյունքների հիման վրա պաշտպանության նախարարը իրավասու է կազմակերպչական որոշում ներկայացնել։ Եվ այդ արդեն տեսանել է մոտավորապես, սկսած հրամանատարներից, իրենց տեղակալներից, տեխնիկական ապահովման խնդիրների համար, պատասխանատուների համար, բայց նախաքննության արդյունքները կլինի վերջնական։ Քանի որ, երբ որ ես հայտարարել եմ, որ եղել է տեխնիկական խնդիր եւս, դա պարտադիր չէ, որ տեխնիկական խնդիրը եղել է այն մեքենայի, որը որ շրջվել է։ Այսինքն եղել է վթարի ստեղծման ինչ-որ պայման, որի հետևանքով է եղել այդ ամեն ինչը։ Հարցեր են առաջանում նաև, ինչու են ժամկետայինները վարում մեքենաները։ Ժամկետային զինծառայողները անցնելով համապատասխան պատրաստության, միգուցե և ոչ պատշաճ մակարդակի, բայց դա բավականին փորձառու զինծառայողներ են եղել, բավականին պատրաստված, ընդ որում լավագույններից մեկն է զոհվել, թվականակը մեր մեքենաների և հնարավորինս պայմանագրայիններին ներգրավելու մեքենավարմանը անհամաչափ է։ Ժամկետայիններով մենք կարողանում ենք խնդիր, որովհետև կան վարձատրության խնդիրներ, կան եւ այլն։ Պայմանագրայինների թվականակը եւ ժամկետայինների դրամաժամկետայիններով լրացվում են այդ պաշտոններում, դա միշտ է եղել։ Եվ դրանից ձերբ ազատվել մենք չենք կարողանա մոտակա ժամանակ։